Մարդկանց կարծիքը մեր ազգային ժողովի մասին ի՞նչ է։ Վատ։ Կարոս չդիմանաս։ Մի անգամ ինչ, մի անգամ չդիմացա, դրանից հետո երկար ներողություն խնդրեցին։ Իսկ կա նախկին, որի մասին լավ կարծիքի ես։ Անուններ կտաս։ Կտամ, օրինակ, Տպավորություն չի քո մոտ, որ շատ ես խոսում։ Վատ ա, որ խոսում եմ։ Չէ, վատ չի, բայց չես կարծում, որ հոգնեցնում է դա մարդկանց։ Իմ մոտ տպավորություն դու անընդհատ ուշադրության կարիք ունես։ Չգիտեմ, կարող է, չեմ բացառում։ Մարդիկ ասում են լավ չի մտածում։ Ինչ կգան կծեծեն ինձ։ Չգիտեմ։ ԱԺ նախագահի կյանքը բարդ է։ Չէ, Ալեն Սիմոնյանի կյանքն է բարդ։ Հիմա կասեմ գիժ այստեղ։ Ասի դե մի երկու նախարարի ասել եմ, որ գործի դիմում գա։ SMS էր գրում։ SMS-ը գործի։ Այս վերջերս չէր, չէ։ Չէ, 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 չէ։ Այս վերջերս չէ։ 20 թվի նոյեմբերի 9-ին Ընկերներս բերել էին, զենք էին տվել, զենք էին տվել, բան, երկիրը կարայինք կորցնեինք մենք հələ Լոնդոնին։ Քեզ կհիշեն միայն քո խոսելով։ Աբա ինչով պիտի հիշեն։ Ես շատ գիտեմ։